Իրամոտ երազանքներ չկար, ինքը հստակ նպատակներ ուներ ու այդ նպատակներով առաջ էր ընթանում։ Նպատակների թղթում էլ գրել էր ապրել երկրորդ անգամ, 17-րդ կետում։ Ահարոնյանների տանը պատրաստվում են Գերասիմի 21-ամյակին, տորթը, փուչիկները, սպիտակ վարդերը պետք է ճիշտ տեղում դասավորվեն, այնպես որ տղայի նկարները չծածկեն։ Մայրը, Հերմինեն, անհանգիստ է, ամեն ինչ պատշաճ կերպով պետք է կատարվի, տղայի երկնային ծնունդը պետք է ուրախ նշվի։ Մյուս կետը մնալ պատմության մեջ այնպես, որ գերասանունը տարածվի։ Գերասիմ Ահարոնյանը ժամկետային զինծառայող է, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Հոկտեմբերի 3-ից 19-ամյա տղան մասնակցեց մարտական գործողություններին։ Ընտանիքի անդամներից թաքցրել էր, որ մարտի դաշտում է։ Ինձ ոչ մի տեղ չեն տարել, ես մեղրիում եմ։ Գերասիմ Ահարոնյանը վերջին անգամ ծնողների հետ խոսել է հոկտեմբերի 17-ին, սովորականից ավելի երկար է խոսել, 4 անգամ զանգն ընդհատվել է, բայց գտնվելու վայրը կրկին թաքցրել է։ 19-ին ամսին նոր իմացել եմ, ասում են, ես չեմ, ասում եմ, իմ երեխան տեղում է, մեղրիում է, ինչ եք խոսում։ Գերասիմը 100 նպատակ է ունեցել, նպատակների թերթիկը դեպքից հետո մայրն է գտել, տղան հասցրել էր լրացնել 18 կետ, Հերմինեի կարծիքով զուգադիպություններ չեն լինում, իրադարձությունները նրան այլ բան են հուշում։ Պատահական չեմ համարում այդ ամեն ինչը, որովհետև ինքը անմահացավ հոկտեմբերի 19-ին, 19 տարեկան հասակում ու 19-րդ կետի վրա կանգեր առել իր նպատակները։ Գերասիմի նպատակներից մեկն էլ վարդերի պուրակ կառուցելն էր, ծնողները երկար են մտածել, տղային երկրորդ անգամ ապրեցնելու նպատակը որոշել են իրականացնել, հերոսի ծննդյան օրը Բաքում խաչքար տեղադրվեց։ Որոշեցինք, որ մի համատեղենք նպատակներից մի քանիսը, այստեղ սարքենք վարդերի պուրակ ու իրան ապրեցնենք, այդպես մնա պատմության մեջ Գերասիմ։ Խաչքարի բացման արարողությանը մասնակցում էին Ալմավրի մարզային և տեղական իշխանությունների ներկայացուցիչները, իսկ Սևազգեստ մայրերը կողք կողքի են նստած։ Փառք ու պատիվ նրանց, որ իրենց շնորհիվ մենք այսօր շարունակում ենք ապրել և մեր զավակները, մեր սերունդը շարունակելու է ապրել։ Ալմավիր համայնքի ղեկավարի խոսքով հերոս տղաների անունը վառ պահելու միակ ճանապարհը համայնքն ու երկիրը շենացնելու մեջ է։ Պետք է որպես հիշատակ, որպես արժանի այդ հիշատակին շենացնել Հայաստանը եւ Արցախը։ Գերասիմ Ահարոնյանի դասընկերները, ընկերներն ու մտերիմները նույնպես ներկա են միջոցառման, հիշողությունները վառ են, բայց խոսքեր գտնելը դժվար։ Շիրիմը ծաղկներով կշնչի։ Ուրիշ մարդ է գերասելու, չեմ կարող բառերով նկարագրեմ։ Հնարավորությամբ ընկերասեր մարդը մոտ են նեղ վախտը, որ կողքդ կլինի։ Աղավնիները երկինք բարձրացան, նրանց թևերին զոհված տղաների անուններն են ու ծնողների մաղթանքները իրենց զավակներին, նրանք կան ու կլինեն, ինչպես հիշողություններում, այնպես էլ պատմության մեջ, ասում է Գերասիմի մայրը։ Գերասիմ Ահարոնյանը Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվել է ծառայության մեդալով։ Ալթերոստայ ընկերություն, Ռեգիոն 5+ համար։